Երկու օր առաջ 2022 թվականի նոյեմբերի 8-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի արած հայտարարությունները եւս մեկ անգամ ապացուցում են, որ Ադրբեջանի իշխանությունների աշխարհքաղաքական հավակնությունները շարունակում են սպառնալիք լինել Հարավային Կովկասի եւ ավելի լայն տարածաշրջանի անվտանգության եւ կայունության համար։ Միջազգային հանրությանն ուղված անհասց է եւ Հայաստանի Հանրապետությանն ուղված հասցեական հոխորտանքներով լեցուն այդ ելույթը, որտեղ Ադրբեջանի նախագահը փորձ է անում պայմանավորվածությունները եւ պարտավորությունները չկատարելու մեջ մեղադրել Հայաստանին եւ մեր կառավարությանը, փաստում է դրամագծորեն հակառակը։ Ընդ որում, Ալիևի հայտարարությունները հնչում են Վաշինգտոնում ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջնորդությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման եւ հավանական խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումների հենց հաջորդ օրը, երբ կողմերի պատվիրակությունները դեռ չէին էլ հասցրել վերադառնալ իրենց մայրաքաղաքներ։ Տխրահարճակ այդ ելույթով Ադրբեջանի ղեկավարությունը կոպտորեն խախտել է ընդամենը օրեր առաջ, ցույց թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում ընդունված Երակոմ հայտարարությամբ արձանագրված գրավոր պայմանավորվածությունը ուժի կիրառումից եւ ուժի կիրառման սպառնալիքից ձեռնպահ մնալու մասին։ Իհեճուկը Սոչիի հոկտեմբերի 31-ի եւ ցույց թվի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարության Ադրբեջանի ղեկավարը բարձրաձայնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ունեցած նկարտումների մասին, հայաստանյան մի շարք բնակավայրերի անվանումների ու այլանունների սպառնալից օգտագործմամբ խաղաղ բնակչությանը ահաբեկելու ակնհայտ մղումով։ Ադրբեջանի կողմից Երակոմ եւ այլ ձևաչափերով ընդունված հայտարարությունների եւ պայմանավորվածությունների խախտումները քրոնիկ բնույթ ունեն, ինչը արտահայտվում է հետեւյալում։ 2020 թվականի դեկտեմբերին Ադրբեջանը ապօրինի կերպով օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի խծաբերդ եւ հին թաղեր բնակավայրերը եւ հարակից տարածքները, իհեճուկս 2020 թվականի նոյեմբերին Երակոմ հայտարարության համաձայն, որի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրականացվում է կրակի ամբողջական դադարեցում, դադարեցվում են բոլոր ռազմական գործողությունները եւ կողմերը մնում են իրենց զբաղեցրած դիրքերում։ Ադրբեջանը նմանատիպ օկուպացիա իրականացրել է նաև 2022 թվականի մարտին, ներխուժելով Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի պատասխանատվության գոտի եւ խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ սահմանված շփման գիծը, եւ հիմա Ադրբեջանի նախագահը հպարտությամբ դա անվանում է օպերացիա Փարուխ։ Ադրբեջանը գրեթե ամենօրյա ռեժիմով խախտում է հրադադարը, նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ հաստատված շփման գծում, զուգահեռաբար հայտարարելով, թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Այս պնդումը ինքնին 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության կոպտագույն խախտում է։ Նաև Ադրբեջանի կողմից ստորագրված այդ հայտնի փաստաթղթում 4 անգամ հիշատակվում է Լեռնային Ղարաբաղ անունը։ Ադրբեջանը մինչև օրս քայլեր չի ձեռնարկել նաև Լեռնային Ղարաբաղի հայության ներկայացուցիչների հետ միջազգային հանրության համար տեսանելի երկխոսություն սկսելու ուղղությամբ, ինչի վերաբերյալ պարտավորություն է ստանձնել միջազգային մի շարք հարթակներում։ Զուգահեռաբար փորձ է արվում կառուցողական երևալ Ադրբեջանի կողմից, եւ հայտարարվում է, թե Լեռնային Ղարաբաղի հայերը իրենց քաղաքացիներն են եւ նրանց իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորված է։ Թե այս պնդումը որքանով է իրականությանը համապատասխանում, կարելի է գործնականորեն ապացուցել ստուգելով, թե Ադրբեջանը ինչ պայմաններ է ստեղծել եւ ինչ քայլեր է ձեռնարկել Հադրութի եւ Լեռնային Ղարաբաղի
այլ հայաբնակ տարածքների հազարավոր բնակիչների անվտանգ վերադարձի համար, որոնք տեղահանվել են 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով։ Ադրբեջանի կողմից այս ուղղությամբ ոչ մի քայլ չի ձեռնարկվել, ինչը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետի կոպիտ խախտում է։ Այս նույն կետի խախտումով Ադրբեջանը խոչընդոտում է ՄԱԿ-ի, մասնավորապես փախստականների հարցով Գերագույն հանձնակատարի գրասենյակի ներկայացուցիչների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Այս և նմանատիպ մի շարք գործողություններ ու հայտարարություններ ակնհայտ են դարձնում, որ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Այս մտադրությունն արտահայտված է նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի տեղակայման ժամկետների մասին Ադրբեջանի նախագահի մեկնաբանություններում, որոնք իրենց հերթին կոպտորեն խախտում են Եռակողմ ֆորմատով ընդունված հայտարարություններից առնվազն 3-ը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում խաղապահները տեղակայվում են 5-ամյա հնգամյա ժամկետով։ Հերթական հնգամյա ժամկետների ինքնաբերաբար երկարացումով։ Կրկնում եմ, ինքնաբերաբար երկարացումով։ Սա ըստ էության նշանակում է, որ խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայված են անժամկետ, քանի դեռ հասցեագրված չեն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հետ կապված բոլոր հարցերը և փարատված չեն Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգային բոլոր մտահոգությունները։ 2021 թվականի նոյեմբերի 26-ի և 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակողմ հայտարարություններով Ադրբեջանի նախագահ ինքն է ընդունել խաղապահների անկյունաքարային կարևոր ներդրումը նրա տեղակայման գոտում անվտանգության և կայունության ապահովման գործում։ Ավելին, ճանաչել է տարածաշրջանում իրավիճակի կայունության գործում խաղապահների հետագա ջանքերի պահանջվածությունը։